Ողջույն։ Հաղորդակցման հմտությունների մեջ մի բան էլ ենք մոռացել, եկեք անպայման այդ մասին խոսենք։ Շատ կարևոր է տերմինոլոգիան։ Նայեք, ըստ ոլորտի յուրաքանչյուր ոլորտ ունի իրեն բնորոշ որոշակի բառերի, բառակապակցությունների ամբողջականություն, որոնք սովորաբար օգտագործվում են միմյանց հետ գործը ավելի արագ անելու, պրոցեսները, ընթացակարգերը ավելի արագացնելու համար։ Հիմա, երբ այդ բառամթերքը վերցնում ենք, տանում ենք մեկ այլ միջավայր, այնտեղ կարա բերի խնդրի, որովհետև ոչ բոլորն են տիրապետում տվյալ բառերին, ոչ բոլորն են հասկանում այդ բառերը։ Եվ հետևաբար, եթե դուք ձեր ոլորտից ելնելով ունենում եք որոշակի բառապաշար, որոնք միմիայն, այսպես ասած, ընկալելի են եւ արդյունավետ են ձեր միջավայրում, այդ դեպքում ցանկալի է այդ բառերը եւ բառամթերքը օգտագործել միմիայն տվյալ միջավայրում, իսկ այդտեղից դուրս փորձել օգտագործել այն բոլոր բառերը, որոնք հասանելի են եւ ընկալելի են առհասարակ հասարակության կողմից։ Սա շատ կարևոր է հաղորդակցման հմտությունների մեջ։ Մնացեք էջի հետ, որպեսզի իմանաք ավելին։ Շնորհակալություն, լավ օր, հաջողություն։